Հուսամ ձայնս միացրեց։ Ողջույն բոլորին, դուք գտնվում եք իմ նորաբաց ալիքում։ Ինչպես հասկացաք, այսօրվա վիդեոյի թեման է unboxing։ Անկեղծ արդեն ես էլ չեմ հիշում ինչեր եմ պատվիրել։ Okay։ Այս կադրում եղավ իմ վախերից մեկը ու ստիպված եմ այս կադրից սենց խոսալով շարունակել։ Պատվիրել էի սենց մայկա, որը առաջին հայացքից շատ սխալ հասկացա, բայց իրականում որ հագա, բավականին սիրուն էր։ Հիմա կտեսնեք ոնց է վրաս նստել։ Սենց սովորական մայկա։ Հաջորդը պատվիրել եմ, make-up bag։ Ես իհարկե շատ, ինչպես հասկանում եք, չեմ օգտագործում make-up առօրյայում, բայց շատ եմ սիրում այդ աղջկական vibe-ը, ու դրա համար պատվիրել եմ նման պայուսակ։ Բավականին լավն է։ Չգիտեմ ինչ խոսեմ։ Okay։ Ովքեր չգիտեն, ասեմ, չես ոնց պիտի իմանան իմ մասին փաստ, ես ապրում եմ ուղղակի հեռախոսի պատյաններով։ Լավ։ Այդ իսկ առիթով ես ունեմ շատ ու շատ չեխոլներ, չնայած որ հեռախոսս դեռ մի ամսվա է։ Polka dot չեխոլ, վերջապես հասել է։ Շատ լավն է որակը իմիջիայլոց։ Հաջորդը, էլի չխոլ։ Այս մեկը ինձ հետաքրքիր էր ոնց կգա, զուտ իրա հետաքրքրությանս համար եմ էլի պատվիրել։ Չեմ ասում չխոլ, պետք է ասեմ պատյան։ Չէ, ոնց պատկերացնում եք, տենց է եկել։ Ստեղ ավելի լավ կնկարեմ, նկարները կդնեմ, որպեսզի ավելի հասկանալի լինի իրոք։ Ես ուզում եմ մի քիչ ավելի աղջկական սկսեմ հագնվել, այդ իսկ պատճառով նման ինչ-որ բան եմ պատվիրել։ Սենց բլուզկա, որը էլի հագած, եթե հագնեմ էլի ցույց կտամ։ Ես մոռացել էի, ես պատվիրել եմ էլեկտրական ատամների խոզանակ։ Անկեղծ չգիտեմ ինքը կաշխատի առհասարակ, թե լավ կաշխատի, թե ընդհանրապես չի աշխատի։ Ես բնականաբար պատվիրել եմ վարդագույն։ Վաու։ Իրա հետ կա իրա լարը, կա 4 հատ գլխիկ, որը շատ լավ է, որովհետև ես մտածում եմ մի հատ պետք է գա, ու հենց ինքը արդեն գլխավոր մեր հերոսը։ Չգիտեմ, եթե հիմա կա զարյադկա, ոնց որ չկա զարյադկա։ Ա, կա։ Շատ լավն է, բայց էլի կփորձեմ ու կասեմ։ Երկու հատ մազակալ։ Ես շատ եմ սիրում նման, որ ստեղ կպցնում են այդ մազակալներից։ Շատ լավն է։ Ի զարմանս ես միշտ Թեմուին չեմ վստահել, եթե ճիշտ։ Էս ինձ շատ հետաքրքիր էր, որովհետև ես միշտ մտածել եմ Թեմուի շորերի որակ կամ առհասարակ Թեմուն ինքը վատն է։ Բայց չէ, իրականում ոնց հասկացա, նկարի մեջ պատկերված էր, տենց էլ եկել է։ Ու շատ սիրուն է։ Շատ սիրուն է, ես սա անպայման էլի հագած ձեզ ցույց կտամ։ Պատվիրել եմ, ասենք ես չեմ պատվիրել, սա ընկերուհուս համար է։ Մազ։ Սա պատվիրել եմ ընկերուհուս համար։ Կարմիր մազերը։ Իմիջիայլոց ինքը կամերայի ետևում ասեմ, որ ինքը անհամբեր սպասում էր ուղղակի իրա այս մազերին, չգիտեմ, էս ինչ առհասարակ։ Կարող եմ այսպես շարունակել։ Արդեն շատ վատ ամեն ինչ։ Ես սովոր չեմ միկրոֆոնով խոսել, դրա համար ես մի բանը երեք անգամ եմ կրկնում։ Ու իրանք ասել են երեք ռանդոմ գույն է գալու, բայց կոնկրետ այս կանաչավուն գույնը սենց արի։ Ես մտածում էի սպիտակ կգար։ Այն շատ disappoint եմ։ Թող նայեն ինձ այն մարդիկ, ովքեր վիդեոն նայում են ականջակալներով։ Երկու հատ էս գույնից է եկել, որ ես ամենակիչը կուզեի դաժե մի հատ գար։ Էսի սիրուն է։ Okay։ Էսի ես հիշեցի ինչ է, ես անընդհատ սա գցում էի, որ վերջում հանեմ, որովհետև ինքը շատ անպետք բան է, մամայի համար կարող է պետքական է։ Ինքը նկարը կդնեմ, կհասկանաք ինչի համար է, նու ցանց որ և քույրիկիս չհոշոտեն։ Այդպես, մնացել է մի երկու ապրանք, որը իմաստ չեմ գտնում ցույց տալ, հետաքրքիր չի առանձնապես։ Ու որպես առաջին վիդեոյի սենց ամփոփում, կուզեմ ասել, որ հետևեք էջում, որովհետև շատ հետաքրքիր կոնտենտ է ձեզ սպասվում։ Այդպես, մուա։